יודעת? דרך המצטרס. החמץ. כאן היא אנגסט אצלה. ג'שת הקצרה כבר רואה אותי. אמא גבר עם בלס, אמא. הקצרה, הקצרה. Ջան, այսօր ամբողջ օրը իրեն շատ վատ էր զգում, հատկապես Զվարթի գնալուց հետո։ Ո՞նց, Զվարթը արդեն եկել գնացել է։ Հա, այսօր շուտ եկավ ու ասեց միշտ էլ տենց շուտ ա գալու։ Ինչի՞։ Դե չգիտեմ պատճառը, չասեց։ Ահ, ես գիտեմ պատճառը, Զվարթը ուղղակի չի ուզում ինձ տեսնի։ Չէ, Ռուբեն ջան, քո ներկայությունը նրան չի խանգարում։ Խանգարում է, մամ, այն էլ ո՞նց է խանգարում։ Ես իրան հարցեր եմ տալիս, որի պատասխանը ինքը չունի, դրա համար էլ խուսափում եմ ներկայությունից։ Ռուբեն, Զվարթը նեղվում է, որ դու իրեն չես վստահում, տենց որ գնա, մի օր էլ կնեղանա ու էլ չի գա։ Չի գալի, թող չգա, ավելի լավ, ո՞ւմ է պետք որ գալիս է, ոչ մի լավ բան չեմ տեսել այսքան ժամանակ։ Հանին գնալով վատանում է։ Լսի, հերիկա, առանց մի բան իմանալու, անիմաստ խոսես ու մեղադրես այդ մարդուն։ Զվարթը իր գործը լավ գիտի ու հավատացնում է, որ Անիի վիճակի վատացումը իրականում նորմալ բուժման ընթացքն է։ Անիի մարմինը պայքարում է իր ներսում գտնվող չար հոգու դեմ, հասկանում ես։ Ինչ ես խոսում, մամ, դու քեզ լսում ես։ Ինչ չար հոգի։ Լսի, Ռուբեն, այսօր Զվարթը ինձ նորմալ բացատրեց, թե Անի հետ ինչ ա կատարվում։ Սա սովորական հիվանդություն չի, սա անեծ կա, պատիժը, հասկանում ես, պատիժ։ Ես չեմ հասկանում ասելիքդ ո՞րն ա, երևի այնքան պիտի բուժի, հա, որ Անին գնային աշխարհ այդ չար հոգին էլ հետը։ Դե հերիկա, ավել պակաս խոսաս, Զվարթը ասում ա, որ ժամանակ ա պետք, ընենց որ մենք պիտի համբերությամբ լծվենք ու չխառնվենք։ Զվարթը խոստացել ա, որ կբուժի, ուրեմն կբուժի։ Բարև Լուս, մամ ջան։ Բարև, բարև։ Բարև, Ռուբ։ Բա երեխեն ո՞ր ա։ Ինչ երեխա։ Ո՞նց ինչ երեխա։ Մեր երեխեն, Գորիկը, ո՞ր ա։ Գոր, Վալես։ Ես հա բուժմդ, երևի մի քանի օր հետո Անի լրիվ կապակինվի։ Չգիտեմ, չգիտեմ, Ռուբեն, սիրտս կտոր-կտոր ա լինում, որ Անին էս վիճակում տեսնում եմ, ախ Աստված ջան, օգնի, օգնի։ Ռուբ, երեխեն չկա, ինչ ա եղել, ո՞ր ա երեխեն։ Ո՞ր ա Գորիկը։ Անի ջան, արի գնանք այն սենյակ, դու պարկի հանգստացի, հա։ Ինչ ես խոսում, ո՞նց գնամ պարկեմ, դու հարցից պատասխանի, որտեղ ա Գորիկը, երեխես ո՞ր ա, ասա, ես պետք ա իմանամ, վատ բան ա եղել երեխուս հետ, ասա։ Անի ջան, Անի ջան, ամեն ինչ նորմալ ա, արի գնանք սենյակ, պարկի հանգստացի։ Չէ, դու չես հասկանում, ես պետք ա իմանամ իմ երեխու հետ ինչ ա եղել, ասա, խնդրում եմ, ասա, ինչ ա եղել։ Անի, դու գիտես Գորիկը ո՞ր ա։ Ես չգիտեմ, որտեղից գիտեմ, ես իմ համար պարկած էի սենյակում ու արթնացա, տեսնեմ երեխեն չկա, ես ասա, խնդրում եմ, ինչ ա եղել, որտեղ ա Գորիկը, ո՞ր ա։ Անի, արի, արի գնանք սենյակ, պարկի հանգստացի։ Չէ, ես ոչ մի տեղ չեմ գա, մինչև ինձ չասես որտեղ ա երեխես, ես մայր եմ, հասկանում ես, ես պետք ա իմանամ իմ երեխու հետ ինչ ա եղել, ես սիրտս զգում ա, ես զգում եմ, որ ինչ-որ վատ բան ա եղել։ Ինչ եղավ,
Ինչի գնաց, ինչի հալաց ու վատ բան աղել, ինձ չես ասում, ասա խնդրում եմ ինչ աղել Գորիկին. Անի ջան, Գորիկը չկա, արդեն մի տարի է, Գորիկը չկա, Անի, մեր երեխեն մահացել է, հասկացի։ Չես խոսում չէ, երեխեն մահացել է, ոնց, Գորիկս չէ, դու… Անի ջան, հանգստացի խնդրում եմ։ Ուրա, երեխեն, դու խոպում ես, չէ։ Մամ, դեղը բեր։ Ինչ դեղ, ինչի համար, ում համար։ Անի, մի րոպե, հանգստացի։ Բալես, ես խմի հանգստացի։ Ես չեմ ուզում հանգստանա, որտեղ այի մեր եխետ ու կապում եք իմ։ Դեղը խմի։ Դեղը խմի։ Դու մեն ճատ տարսենյակ։ Զվարթի օգնությունն իսկապես ոչ մի օգուտ չէր տալիս Անիին, նույնիսկ հակառակը, Անին հետ սետը ավելի ու ավելի ագրեսիվ էր դառնում, ավելի անտրամաբանական էին դառնում նրա արարքները, ու ավելի խենթ էր դառնում նրա պահվածքը, սակայն Զվարթին հաջողվում էր վերացնել Սեդայի կասկածները, և ամեն անգամ հավաստիացնում էր, որ այդպես էլ պետք է լիներ, և որ իրենք ճիշտ ուղու վրա են։ Այս ամենը շարունակվեց այնքան, մինչև վերջնականապես լցվեց Ռուբենի համբերության բաժակը։ Ես իմ հերեխուն եմ ուզում։ Հանգստացին, ամեն ինչ լավ է։ Ուր եք իրան տարել իմ հերեխուն։ Գորիկը սուրում։ Անի ջան, հանգստացին։ Իմ երեխուն եմ ես ուզում, ես իմ երեխուն եմ ուզում։ Ես իմ Գորիկին եմ ուզում։ Ես եկա։ Ասում գործ քիչ կար։ Ինչ ես անում։ Ես ինչ, ձեները։ Ես Զվարթը մոտնա, Ռուբեջան, չի թողնում ներս մտնել։ Ոչ չի թողնում։ Ինչ ես անում, ինչ ես անում, դա, դա, բացի ձրկերը դա։ Ինչ ես անում, ես ի՞նչ ա կատարում ստեղ, ինչ ես անում ստեղ, հա, չէի ասել, որ շոգ չմտնի սենյակ, դուրս եք եկ արակ, տոնացի այդ կախարդ, հենց հիմա դուրս ես գալիս իմ տնից, ու էլ ոտը չտեսնեմ ստեղ, կախարդ, հա, կախարդ, ինչ սխալ եմ ասում, դու կախար, չես, դու անսիրտ ու անխիղճ կախարդ ես, ես ինչ ես արել կնոջս, ինչ ես կապել, ես ա բուժումըդ։ Լե հիմա ինձ լսի տղա, դու շատ մեծ սխալ ես գործում, բուժումը կիսատ թողնելը շատ մեծ սխալ է, ես կգնամ ու երբեք էլ չեմ վերադառնա։ Դու ռանդ քաշիս լեի ձեր խոսումա, ռանդ քաշակ ես դե չտեսնեմ, շուտ արա։ Ռուբեն ջան, պետք չի Ռուբեն։ Դու շատ մեծ մեղք ես գործում ու սխալ։ Դու ռանդ քաշի թե չէ։ Տղիս, որ խնդրեք էլ հետ չեմ գալու, լավ մեծեք։ Խնդրենք, էլ սրան տեսրեք, էրկ ես տեղ չտեսլեմ, կախարդի մեկը, էլ նա ինչ արել Անի։ Հուբ օգնի, խնդրում եմ օգնի։ Ես խփնված իմ որտեղից գտար։ Հիմա էլ մեղքի վրա ես բարդում, ապրես տղա ջան, ապրես։ Օգնեմ ինձ, օգնեմ։ Հանգստացի Անի ջան, լավ ման ջան, մի նեղացի, ջղայնացի։
Ես ուզում էի, որ Անի համար լավ լինի, ես ինչ իմանայի, որ այդ կինը… Վերջ, վերջ, մամ, այդ կինը գնաց արդ։ Մանի ջան, հանգստացի, այդ կինը գնաց, որ քեզ այլևս չի անհանգստացնի, ես քեզ խոստանում եմ, հավատում ես, չէ։ Ինչ կին։ Լավ, Անի ջան, կարևոր չի, դու կարևորը հանգստացի, ամեն ինչ լավ կլինի։ Գիտես, բժշկուհին ասաց, որ ես հղի եմ, որ մենք երեխա ենք ունենալու։ Ինչ բժշկուհի։ Ոնց որ դմբոլին ես, բժշկուհին, որ նոր էստեղ էր, ասաց, որ ես հղի եմ ու մենք նորից երեխա ենք ունենալու, ու ես, գիտես, ես ուզում եմ ես անգամ աղջիկ ունենանք, հա։ Ոնց որ ուրախ չես, հա, արողա տղա ես ըզում։ Չէ, Անի ջան, աղջիկ եմ ուզում։ Ես կեզ շատ եմ սիրում, շատ։ Ես էլ կեզ եմ շատ սիրում։ Բայց ես չգիտեի, որ դու սան սրկս թույլ ես։ Գիտես ինչ եմ մտածում, ես արդեն մտածում եմ, թե մեր աղջիկը անունը ինչ պիտի դնենք։ Բժշկուհին ասում է, որ… Հա, ասում է, որ չի կարելի մահացած մարդկանց անուններ դնել, կարող է հետագայում վատ բան լինի, դրա համար էլ մենք ոչ քո մամայի, ոչ էլ իմ մամայի անունը չենք դնելու, հա։ Ուպ, ուզում ես մամայի անունը դնենք, ախր չի կարելի, լավ չի լինի, որ տենց լինի։ Ես արդեն մտածել եմ, մենք երեխո անունը կդնենք Մանե, հա, շատ սիրուն անունը Մանե, շատ ուրախ պայծառ անունը, ես արդեն պատկերացնում եմ, ինչ ուրախ զվարթ աղջիկ է լինելու մեր աղջիկը։ Զգում ես, ոնց աղախում։